Eu espero que os outros não se dirigem aqui de cima, bazar e que informação em que nem cá é de num zés. Vaga a ravotian verchapes de rio nessa vara e carutunian e mamuli a sulis e voli jamanag na concret, cantis direts alievi arche. Arai carutunian haitara redziete ais, ira vichaka, hiergu orel, shaunak vi e vadrebejanas xi, razmakan gorzo rutun nere, shaunakel heradatari, paimana vorvatunits, heto e frachti, paimana vorvatunne, arai carutunian dimelue, haestani ishanutun. Արցախը ճանաչելու նպատակով եւ Հայաստանի Արցախի ճանաչումը տեղի կունենա եւ Արայք Հարությունյանը արդեն կդիմի ողջ աշխարհին, ողջ պետություններին, աշխարհի ողջ երկրների ժողովուրդներին։ Սա սպառնալիք դարձավ Ալիևի համար, Ալիևը դողալով վազել է RBK ռուսական հերոստանգերություն եւ տվել հարցազրույց։ Այժմ ներկայացնում ենք թե ինչ է ասել Ալիևը։ Եվ այսպես Ալիևը հայտարարել է, որ պատրաստ են սկսել անհապաղ բանակցություններ հայկական կողմի հետ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը RBK-ին տված հարցազրույցում հայտարարել է Լեռնային Ղարաբաղի հարցի շուրջ Երևանի հետ անհապաղ բանակցություններ սկսելու պաշտոնական Բաքվի պատրաստակամության մասին, գրում է RIA.ru-ն։ Մենք պատրաստ ենք սկսել վաղը, դրա համար ամեն ինչ կախված է ԵԱՀԿ Միսկի խմբի գործողություններից, աշխատանքի ժամանակացույցից։ Մեր կողմը պատրաստ է անհապաղ սկսել, ասել է Ալիևը։ Այսպես կվախենան եւ կվազեն հայկական կողմի մոտ։ Իսկ ավելի ուշ նա հայտարարել է. Հայաստանի ղեկավարությունը վերջապես պետք է հասկանա, որ Ադրբեջանի հետ հնարավոր չէ խոսել վերջնագրերի, վիրավորանքների եւ շանտաժի լեզվով։ Ես ինձ երբեք թույլ չեմ տվել որևէ մեկի հետ շփման նման ձև, ոչ երկրի ներսում, ոչ էլ առավել եւս արտերկրում։ Բայց երբ Փաշինյանը վերջնագիր ներկայացրեց բոլորիս, երբ վիրավորեց ադրբեջանցիների զգացմունքները, նա պետք է պատժվեր դրա համար, եւ մենք դա արեցինք։ Եվ թող նա շնորհակալություն հայտնի Պուտինին այն բանի համար, որ Ռուսաստանը հերթական անգամ եկավ Հայաստանը փրկելու, ասել է Ալիևը։ Նա նաև հայտարարել է, որ Ադրբեջանը Մոսկվայում կայացած բանակցությունների ընթացքում չէր պնդում Հայաստանի լիակատար կապիտուլացիան։ Մենք ելնում էինք նրանից, որ իհարկե նախընտրելի է լուծել հակամարտությունը քաղաքական ճանապարհով, այդ ճանապարհով Մոսկվայում կայացած խորհրդակցությունների շրջանակներում մենք նրանցից լիակատար կապիտուլացիա չէինք պահանջել, ասել է Ալիևը։ Իհարկե Ալիևը գտնվում է հոգեկան ծանր տրամվանների մեջ, որի հետևանքներով Ալիևը ստրես է տանում, իսկ այդ ստրեսը կարող է հանգեցնել նրան, որ նա շարունակի հիմարություններ դուրս տալ արտասահմանյան դրատվամիջոցների եթերում եւ հարցազրույցների ժամանակ։ Եվ Ալիևը դեռ շարունակում է իր բանակը առաջ մղել, մինչեւ որ վաղը հոկտեմբերի 12-ին պետք է որ կայանա բանակցությունների այս պարագայում արդեն երկրորդ փուլը, առաջին փուլը միանշանակ կարելի է համարել ձախողված, իսկ Ալիևի այս հայտարարությունից հետո կարելի է եզրակացնել, որ հնարավոր է 12-ից սկսեն բոլորովին նոր բանակցություններ։ Ալիևը մինչև հոկտեմբերի 9-ը չէր պատրաստվում բանակցել, չէր ցանկանում ընդհանրապես խոսել բանակցությունների մասին եւ առաջ էր քաշում իր պահանջները։ Հոկտեմբերի 9-ին ձեռք բերված այդ պայմանավորվածությունը չպահելու արդյունքում եւ դա անհարգալից վերաբերմունք ի ցույց դնելով Ռուսաստանի իշխանությունների հանդեպ չներվեց Մոսկվայի կողմից, եւ հիմա Ալիևը ստանում է իր դառը ապտակը կոնկրետ Ռուսաստանի իշխանություններից, եւ նա թող հույս չունենա, որ կկարողանա փրկվել Պուտինի ձեռքից։ Այո, ենթադրվում է, որ Վլադիմիր Պուտինը Ալիևի հետ ծանր խոսակցություն է ունեցել, ինչպես նաեւ հայտարարվել է, որ Լավրովն էլ խոսել է Թուրքիայի արտգործ նախարարի հետ, իր եւ Ռուսաստան իր ողջ ջանքերը ներդրել այս գործընթացում իր անունը բարձր պահելու նպատակներով։ Թուրքիան այդքան չկա, որ Ռուսաստանին թելադրի պատերազմ, իսկ Ռուսաստանը պայմանավորվածություն ձեռք բերի Ադրբեջանի հետ, եւ դա միանգամից չեղարկվի այն բանից հետո, երբ Ադրբեջանը արդեն համաձայնել էր դրան։ Սա ծանր հետևանքներ է թողնելու Ադրբեջանի եւ Թուրքիայի իշխանությունների վրա, որը դեռ նոր է սկսում ի հայտ գալ։ Հայտարարություն է տարածել նաեւ պաշտպանության բանակը, որում ասվում է հետևյալը. Հոկտեմբերի 10-ին եւ 11-ին Ադրբեջանը շարունակել է հրթիրահրետանային հարվածներ հասցնել Արցախի խաղաղ բնակավայրերին, թիրախավորելով քաղաքացիական ենթակառուցվածքներն ու խաղաղ ազգաբնակչությունը։ Արցախի հանրապետության պաշտպանության բանակը հավատարիմ է հումանիտար հրադադարի շուրջ ձեռք բերված պայմանավորվածությանը։ Եթե Ադրբեջանը շարունակի խախտել հումանիտար հրադադարի ռեժիմը եւ դիմի նախահարցակ գործողությունների, պաշտպանության բանակի պատասխանը լինելու է
անհամաչափ կոշտ, իսկ անհամաչափ կոշտը դա նշանակում է, որ ձեր գյանջան էլ չի լինելու, ինչպես որ դուք ավերեցիք մեր վանքերը և մեր Ստեփանակերտը, այնպես էլ նույն իրավիճակը կարող եք տեսնել ձեր երկրի խոշորագույն երկրորդ քաղաքում։ Իհարկե Արայիկ Հարությունյանը կարողացավ մեծ ազդեցություն թողնել Ալիևի վրա, Ալիևը խառնվեց Արայիկ Հարությունյանի տվյալ հայտարարությունից հետո, և Հայաստանի Հանրապետությունը այսօր փաստում է, որ եթե պատերազմ եք հայտարարել, այո, պատերազմ էլ կստանաք, թքած ունենք, թե ինչ կկործնենք, կարևորը պատվով դուրս կգանք այս ամենիչի տակից, կոչնչացնենք Ադրբեջանը, մենք մեր հանգիստ խղճով կշարունակենք ապրել։ Եվ այսպես ուշադրություն, մինչ ընթանում էին բանակցությունները Ադրբեջանի, Ռուսաստանի և Հայաստանի արտգործնախարարների միջև, Ալիևը կրկին չէր խմել հոգեմետ դեղել և արեց մի այսպիսի հայտարարություն։ Հիշատակելով այս բանակցությունները, Ալիևը ասաց, որ վերջին շանսն է տալիս Հայաստանին բանակցությունները վերսկսելու և բանակցել Հայաստանի զորքը Արցախից հանելու կապակցությամբ։ Եվ ասել է հետևյալը, որ եթե մնացականյանը Մոսկվայում արտաբերի Արցախը Հայաստան է արտահայտությունը, ապա տվյալ պահից կչեղարկվի բոլոր բանակցությունները ընդմիշտ։ Այս տերորիստը անցել է կոնկրետ ուղիղ սպառնալիքների, և ադրբեջանցիներին էլ համոզում են, թե իբր Ալիևը ասել է, գրավել ենք Հադրութը։ Մի ժամ առաջ Արծրուն Հովանիսյանը իր Facebook-յան էջում գրառում կատարեց, որ գտնվում է Հադրութում և այնտեղ բացի հայերից որևէ այլ ազգի ներկայացուցիչ չի տեսնում։ Փաստորեն Ալիևը մոռացել է իր նախադասության վերջը։ Գրավեցինք Հադրութը, բայց հայերը չտվեցին։ Եվ այսպես հաշվի առնելով, թե ինչ տերորիստների հետ գործ ունենք, և Վլադիմիր Պուտինն էլ շատ լավ գիտակցում է, այս բանակցությունները այս փուլում այդքան էլ հուսադրող կարող են չլինել։ Եթե որոշ ժամանակով տեղի ունենա հրադադար, Ադրբեջանը շարունակելու է ռազմական գործողությունները, շարունակելու է ինտենսիվ կերպով կրակվարել շփման գոտում, և արդեն պատերազմական դրությունից հետո Ադրբեջանը ավելի մեծ թափով կբերի և կմարզի սիրիացի վարձկաններին, ահաբեկիչներին նոր պատերազմու օգտագործելու նպատակով։ Ադրբեջանական իշխանությունները լրիվ միտված են այս պատերազմում 1 մմ հող գրավելու, և չունեն միջև հիմա դեռ իրեն ժողովրդին ցույց տալու բան։ Ալիևը ստախոսություններով է զբաղված, գրավեցինք Հադրութը, գրավեցինք Ջաբրայելը, Մադաղիսը, այս ամեն ինչ իրենք հիմա գրավել են, բայց փաստացի չեն ցույց տվել։ Այդ որ գրավել եք, այդտեղ ոնց են հայկական պաշտպանության բանակի զինվորները իրենց մարտական գործողությունները կատարում։ Այդ ինչու նկարահանումներ չեք անցկացնում, ինչու միջև հիմա ադրբեջանցիները չեն եկել, և այս հիմարությունների վերջը տրվելու է։ Ադրբեջանի ժողովուրդը կանգնել է ոտքի, նրանց ջրցան մեքենաներով ցրում են փողոցներից, Ալիևի ստերին վերջ, այսպես են վանկարկում ցուցարարները։